Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան զեկույցի համար, հարցս կլինի երևի պարոն Աղազարյանի հարցի տրամաբանական շարունակությունը կամ ինչ-որ չափով կարմչվի։ Վերջերս մեր գործընկերների հետ Ֆրանսիայում էինք եւ հենց այցի նպատակը Ֆրանսիայի պարտադիր բժշկական ապահովագրական համակարգի դրական եւ բացասական կողմերի ուսումնասիրություններ եւ ի զարմանս ինձ այնտեղ ֆիքսեցինք, որ Ֆրանսիայում ամենամեծ խնդիրը այդ համակարգի հերթերի գոյացությունն է։ Այնտեղ նույնիսկ խոսվեց, որ երբեմն մարդիկ սպասում են իրենց հետազոտմանը մինչև 6 ամիս։ Ես կարծում եմ, որ այս համակարգի ներդրման նպատակը, ինչպես որակյալ ծառայությունների մատուցումն է մեր քաղաքացիներին, նաև ճիշտ ժամանակին մատուցելն է, որովհետև եթե չի լինի ճիշտ ժամանակին, ապա դա կլինի ոչ որակյալ, հա։ Ես կխնդրեմ ասեք, ինչ կոնկրետ քայլեր է ձեռնարկվում այդ ուղղությամբ, որպեսզի երբ անցում կատարենք այդ համակարգին ամբողջապես, զերծ մնանք այդ խնդրից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանրապես ասեմ, որ COVID-ից հետո ընդհանուր առմամբ առողջապահական ծառայությունների պահանջարկը շատ մեծացել է, եւ հերթեր կան ոչ միայն Ֆրանսիայում, Գերմանիայում, եվրոպական շատ երկրներում, Ամերիկայում, բայց մենք պետք է մշտապես տարբերակենք ժամանակին թե ըստ պահանջի։ Այսօր էլ Հայաստանում պետական պատվերի շրջանակներում գոյություն ունի ծառայությունների երկու խումբ։ Առաջինը դա անհետաձգելի և ցուցումով ծառայություններն են, որ անհրաժեշտ է տրամադրել այդ պահին, որպիսի մենք ունենանք բարեհաջող առողջացում, և կան ծառայություններ, որոնք պլանային են, և դրանք արվում են հերթագրման համակարգի շրջանակներում։ Ապահովագրության շրջանակներում էլ, այո, լինելու են ծառայություններ, որոնք այդ պահին, անհրաժեշտության պահին պետք է մատուցվեն, բայց լինելու են ծառայություններ, որոնց համար հերթագրվելու է անձը։ Եվ դա, կարծում եմ, նաև զսպանակ է, որպիսի առողջապահական ծառայությունների գերծախս չլինի։ Գիտեք, երբեմն, երբ որ հիվանդանոցների վիճակը այնքան է լավանում, այնքան հաճելի է դառնում միջավայրը, մարդիկ չեն էլ ուզում դուրս գրվել, շատ դժվար է լինում նրանց դուրս գրել, հետ վերադարձնել։ Ուստի այս բալանսը պիտի գտնենք, որտեղ է ըստ անհրաժեշտության և ժամանակին բուժ ծառայությունների սպասարկման շրջանակը։ Մենք մանրամասն դիտարկել ենք, և ինչպես նշեցիք, Ֆրանսիայի փորձը, բոլոր համակարգերում էլ կան դրական կողմեր կամ բացասական կողմեր, և չկան իդեալական համակարգեր, բայց մեր կարծիքով այն մոդելը, որը մենք նախագծել ենք, լավագույնս է արտահայտում Հայաստանում հանրային շահը և առողջապահական ելքեր ունենալու հավանականությունը ամենամեծն է տվյալ ծախսային շրջանակներում։ Ինչու ենք ընտրել պետական ապահովագրական մեկ ֆոնդի գաղափարը։ Տեսեք, ապահովագրությունները կամ ապահովության ֆոնդերը կարող են գործել, եթե մեկտեղում են շատ ռիսկեր, այսինքն եւ առողջները, եւ հիվանդները, եւ ծերերը, եւ երիտասարդները մեկ շրջանակում են գտնվում ռիսկային, որովհետեւ եթե լինի մասնավոր, բոլոր մասնավոր ընկերությունները հակված են ապահովագրել երիտասարդ, աշխատող, առողջ մարդկանց, իսկ մնացած մասը նորից հավելյալ գալու է պետական, ուրեմն, հոգացության շրջանակների մեջ հայտնվի։ Ուստի բալանսավորելու այդ ռիսկերը եւ ունենալու մեծ ռիսկային զամբյուղ նվազում է մեկ փաթեթի արժեքը և կայուն է դառնում համակարգը, մենք ունենում ենք բոլորը մեկ տեղում, մեկ տեղելու այդ սիներգիան։ Արձագանք։ Շնորհակալ եմ շատ, և օգտվելով իմ արձագանքման հնարավորությունից, երկրորդ հարցը կհնչեցնեմ։ Ես ուզում եմ, որ դուք ասեք, թե այս պահին Հանրապետությունում սերով պայմանավորված աբորտների թիվը կա որ հստակ թիվ, և ինչ քայլեր են ձեռնարկվում այդ թիվը պակասեցնելու, ինչու չէ հասցնելու զրոյական մակարդակի, որովհետև կարծում եմ, որ սա շատ կարևոր հարց է, և նաև ես այս վերջին շրջանում ահազանգեր եմ ստանում, դեռևս չեմ հասցրել դրա ճշմարիտ լինելու մեջ համոզվել, բայց ամեն դեպքում կա տեղեկատվություն, որ որոշակի բժիշկներ նույնիսկ աշխատանքային ժամից դուրս հիվանդանոցներում նման միջամտություն են կատարում։ Շնորհակալ եմ։ Տեսեք, իհարկե մինչև 20 թվականը մենք շատ լավ բարելավում ունեինք այս ցուցանիշներում, տարեց տարի արձանագրով նվազում ունեինք այդ ճեղքվածքի աղջիկների և տղաների, բայց 20 թվականին պատերազմը էլի բերեց որոշակի, ուրեմն, շեղում, հույս ունեմ, որ այդ շեղման
tendență că datarețivi, iar menk norit eli cășar naikeng aș oțamp barele mu marțan agrelo. Ies asem vor întânur armam. Հետազոտություն կա, որ վերջին 30 տարիներին սերով պայմանավորված աբորտների արդյունքում 80,000 աղջիկ երեխա չի ծնվել Հայաստանում։ Սա ահռելի թիվ է, եւ սա այո, մենք բոլորս ուզում ենք, որ առողջ եւ կայուն հասարակություն ունենալու համար մեզ պետք է, որ այդ հարաբերակցությունը լինի բնական, չլինի որևէ արհեստական միջամտություն, որովհետեւ տեսնում ենք նաեւ այլ երկրների արդյունքները ժողովրդագրական շատ աղետալի, որը որ մենք չենք ուզում ունենանք։